Արա, ընկերներիդ հետ գնում ես PlayStation խաղալու, գալիս ես տուն, սենց անում։ Մի տեսակ ուրախ ես, ի՞նչ ա ելել։ Ասում ես կյանքս բան չի ելել, PlayStation ենք խաղում։ Ասում է, բախի ես ուրախ։ Ոնց բացատրես էլի։ Չէ, տղեկ, ոնց կնգատ բացատրես էլի, որ հասկանա, որ կես ժամ առաջ դու երկու հատ կարմիր ստացած Լացիոյով ընկերոջ հետ Լիվերպուլին 2-0 կրվելուց եկե 3-2 կրել ես արա։ Դու ոնց բացատրես։ Այդ կնիկը չի հասկանում ինչ ուրախ պահ ա, չի հասկանում, ինքը մաքսիմում կարա ասի, ուրեմն ընկերներիդ հետ կոմպյուտեր խաղալը ավելի ուրախ ա, քան մի հատ ժամանակ անցկացնել, հա։ Ու էդի շատ հայտնի հարց ա, չէ՞։ Տղերք, շատ եք, չէ՞, լսել էդի։ Ընկերներիդ հետ ավելի ուրախ ա։ Ես ուզում եմ անկեղծ, էս հարցի վերջնական պատասխանը էս բեմից տան բոլոր տղեքի անունից։ Սիրելի աղջիկներ, մեր ամենասիրելի, մեր երկրորդ կեսեր, մեր աշխարհներ, մեր ամենակարևորներ, հա։ Իհարկե, հա։